gerek WCAT, AD, GITS, FoodCAT-de. Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքնուբարի քա Եվրոպայում մեծացող և մանրացող գներով։ 3W.AD-GITS-FoodCAT-D Բարի երեկո, եթերում է հեռանկարը։ Ինչպես գիտեք, առաջկա խորհրդանական ընտրություններին չեն մասնակցելու որոշ կուսակցություններ։ Օրինակ, նոր ժամանակներ, ԱԻՄ, այդպիսի կուսակցություններից է նաև մարքսիստական կուսակցությունը, որի առաջնորդ Դավիթ Հակոբյանը այսօրվա իմ զրուցակիցն է։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան։ Բարի ձեզ։ Եվ այսպես, ինչու քաղաքական դաշտի ռահվիրաներից մեկը իր կուսակցությամբ չի մասնակցում այս խորհրդական ընտրություններին։ Առաջին հերթին Պարլամենտական ընտրությունները մենք դիտում ենք որպես ապագա նախագահական ընտրությունների ուվերտյուրա, նախերգանք, և քաղաքական ուժերը բավականին անհրաժեշտություն կա պահպանելու։ Այսինքն դուք մասնակցելու եք նախագահական ընտրություններին։ Եվ սա որպես նախերգանք, որտեղ մեր քաղաքական հեղինակությունը ապրոբացիայի փորձակնության ենթարկենք ապագա նախագահական ընտրություններին։ Այսինքն դուք մասնակցելու եք նախագահական ընտրություններին։ Նոյեմբերին պարտադիր կմասնակցեմ նախագահական ընտրություններին։ Դա ազգի և ժողովրդի կամքն է, որը ես համարում եմ նաև Աստծո կամքը։ Լավ, այդ նախերգանքին չմասնակցելով, հա, բուն օպերային ուզում եք մասնակցել, ինչու՞։ Սկզբից ռազագրևին, հա, պետք է մասնակցեք, հետո մտնեք ռինգ, այդպես չի։ Անցած անգամ 2007-ին իմ կուսակցությունը 5% շեմը հաղթահարել է, բայց իշխանագողությունը, որը ձեզ քաջատեղյակը ինչպես է կատարվում, մեզ տեղ չհատկացրեցին։ Իսկ երկու ֆրոնտով այսօր աշխատել և մեծամասնական և համամասնական կուսակցական ցուցակով, դա չափից ավելի գերծանրաբեռնություն կլեր, ուստի մենք որոշեցինք առայժմ սահմանափակվել 41-րդ մանդատը պարլամենտարիզմի ինստիտուտին զորակցելուց հետո։ Սա ամենակարևորագույն խնդիրն է, որովհետև կրկնում եմ, սկզբից գեներալները, հետո արշավախումբը։ Ո՞վ է գեներալը։ Դուք գեներալն եք։ Հասարակությունը ինքը կասի, ովքեր են զորքը, ովքեր են գեներալները, այնպես որ անցնենք առաջ լուրջ թեմաների։ Լուրջ թեմաներից եմ ես հարցնում, ավակ սերժանտները ով են մեր քաղաքականության մեջ, կամ լեյտենանտները։ Համենայն դեպս ես վուլգար պրոտախոսությամբ զբաղվողների չեմ, և ես 15 տարվա իմ քաղաքական պայքարում այսօր քաղաքական թատերաբեմ եմ մտնելու նախագահական ընտրություններից առաջ, որպես պատմական ուտիքի տավշո գավառի ներկայացուցիչ, գահերիցության խստագույն պահանջներով, այնպես ինչպես Բագրատունիները 8-րդ դարում, այնպես ինչպես Սյունիքը 5-րդ դարում, այնպես որ դրա համար բոլոր գաղափարական նախապատրաստական աշխատանքները այս 15 տարվա ընթացքում ձեզ հետ միասին մենք փորձել ենք մասնակցել, հա, գաղափարական աշխատանքներին։ Իմ քաղաքական դիմանկարը ձևավորողներից մեկը Արամ Աբրամյանն էր, իր առավոտ օրաթերթով, որի համար իմ խորին շնորհակալություն եմ այդում, այսպես թե այնպես ես պատրաստ եմ բոլոր ատրիբյուտիկայով մտնելու քաղաքական թատերաբեմ գահերեցության խստագույն պահանջներով։ Ես խնդրում եմ երկու բառով վերցանեք իմ և հեռուստատողների համար այդ բառը։ Չեք ուզում։ Կարծում եմ ավելի շատ հեռուստադիտողը անհրաժեշտություն ունի բուն դոկտրինալ թեզերին, ինչ գաղափարական թեզիսներով ենք հանդես գալիս։ Շատ լավ, անցնենք դոկտրինալ։ Այ դուք գիտեք, որ մեր ընտրություններին մասնակցում են սոցիալիստական ուղղվածության կուսակցություններ, կոմունիստները, դեմոկրատները, դաշնակցությունը։ Ինչու դուք չմիացաք նրան, կամ ինչու դուք չհարստացրեցիք սոցիալիստական պալիտրան ձեր մարքսիստական կուսակցությամբ։ Նախ մարքսիզմը բացարձակ կապ չունի ոչ սոցիալիզմի հետ, ոչ կոմունիզմի հետ, ոչ բոլշևիզմի հետ։
Marxismul համընդհանուր հասարակագիտական ուսմունք է հասարակության էվոլյուցիոն զարգացման մասին, այնպես ինչպես սոցիալիզմն ու կոմունիզմն են հիանալի նկարագրում, այնպես են լիբերալ տնտեսությունը իր բոլոր արատներով հանդերձ, այնպես որ չափազանց պրիմիտիվ է շփոթել մարքսիզմը սոցիալիզմի եւ այլ հասարակարգերի հետ, նա չունի ոչ դասակարգային, ոչ հասարակարգային պատկանելություն, բոլշևիզմները վերցրել էին դա որպես գաղափարախոսություն, սոցիալիստական հասարակարգը կառուցելու համար, այնպես որ այսօրվա լիբերալիստներն են, լիբերալիստները եվրոպական, վերցնում են նորից ֆունդամենտալ մարքսիզմը, նեոլիբերալիզմի գաղափարախոսությունը սինթեզելու համար, այսպես թե այնպես շփոթություն եմ համարում, որ մարքսիզմը դա զուտ բոլշևիզմի ուսմունք է, Քավլիցի։ Շատ լավ, իսկ դուք ՀԱԿ-ի մեջ էիք, չէ, հայ ազգային կոնգրեսի մեջ էիք եւ որպես տրիբուն հանդես էիք գալիս մյուս տրիբունների հետ, ուրեմն հարթակից, ինչու դուք թողեցիք այդ գործը։ Երբ որ քո քաղաքական գործընկերները ՀԱԿ-ում ուզում են ֆելդմարշալին ֆեբելի պոստ հրամցնել երկրորդական դերակատարություն ստանձնելու համար, այդ դեպքում պայքարը շարունակել նրանց հետ, գտա ես անիմաստ, այսպես թե այնպես նրանք կորցնելով պատմական պահը իշխանությունը վերցնելու, որ ժամանակը ընձեռնել էր առատորեն բոլոր պայմանների իշխանությունը վերցնելու համար, տակտիկական զինանոցի սնանկության պատճառով ես ասացի մեկ նախադասություն. Վրեմենա պոլիտիկայի էրոտիկի պրաշլի, այսօր եկել է ռեալ իշխանությունը վերցնելու պահը, կամ այսօր, կամ երբեք, գրո, որպեսի երկրորդ տուրը պոկենք, բայց իմ ընկերները շարունակում էին զբաղվել քաղաքական կոկետկայությամբ, պահը պատմական ընձեռվում է մեկ անգամ, քաղաքական պենալտին տրվում է մեկ անգամ, չխփեցիր, այնպես ինչպես Լևոն Տ. Պետրոսյանի նախորդները, ընկնում ես պատմության աղբարկը որպես թափոն քաղաքական, այսպես թե այնպես պահը ամեն ինչ պատմական պահն է որոշում, որտեղ ինչ անել, այսպես թե այնպես ես այլևս կարիք չունեմ այդպիսի գործընկերների, թեպետև ես հպարտ եմ եղել, որ Լևոն Տեր-Պետրոսյանը դուրս եմ եկել առաջին անգամ հրապարակախոսական ինստիտուտ դեմոկրատիայի, ինտելեկտուալ պոտենցիալը միշտ բարձր եմ գնահատել, եւ վերջին ժամանակներում էլ հիշում եք, որ ես արձագանքեցի, որ 131 պատգամավորներից այսօր ազգային ժողովի նախագահի պոստում տեսնում եմ միայն նրա տեղնացյունը։ Իսկ պրեզիդենտի պոստում ձեզ բնականաբար։ Դա արդեն որոշում է ոչ թե Արամ Աբրամյանը, այլ հայ ժողովուրդը։ Դուք ասացիք ֆելդմարշալ, ֆելդմարշալը դուք եք այնուամենայնիվ, ստիպված եմ հարցնել, որտեղ դուք ասացիք ֆելդմարշալին տալիս են ֆեդֆեբելի տեղ, հետևաբար դուք ֆելդմարշալ եք, ձեզ տալիս են ձեզ ոչ պատեղ տեղ։ Հարաբերական խոսքը դա բացարձակապես կապ չունի էգոիզմի հետ։ Խոսքի հարաբերական իմաստը կայանում է նրանում, որ կադրերն են վճռում գործընթացների արդյունավետությունը, եթե նրանք օգտագործվում են ըստ պատշաճ յուր տեղում համապատասխան։ Պարզ է, ինչի մասին է խոսքը։ Հարաբերական իմաստով այդպես են գնահատում։ Դե Ստալինն էր ասում, չէ՞, կադրերը որոշում են ամեն ինչ։ Մենք փառք կտանք ասում, որ Ստալինի նման կազմակերպչական ջիղ ունեցող լուրջ անհատականություն ունենանք, այսպես թե այնպես մենք այսօր կարիք ունենք նոր տնտեսական քաղաքականության, որտեւ հայկական քաղաքակրթությունը վտանգված է լինել թե չլինել հայկական քաղաքականը, բայց իլի եւ բայց արմյանսկի ցիվիլիզացիա, ոչ չեմ վопрос, так что այն մարդիկ, որոնք տարված են պաշտոնամոլությամբ եւ ռևանշիզմով, այսօր դրա տեղը չէ, եւ ժողովուրդը տեսնում է ով եւ ով է, այսօր դուրս են եկել քաղաքական կապիտալը, գաղափարական կապիտալը եւ ֆինանսական կապիտալը, որին տեղ կտա հայ ժողովուրդը, այնն էլ կորոշի նրա հետագա ճակատագիրը, այսպես թե այնպես ես արդեն իսկ 15 օր է ամբողջ ընտրատարածներում լարված ընտրապայքարի մեջ եմ, ինչպես կասեր Աշոտ Ջիվանին, փայլատակում են կայծակի նման այսօր այստեղ, վաղն այնտեղ, եւ շատ լավ եմ տեսնում, թե ինչպես է փիքրանում հայ ժողովուրդը, կարծում եմ, որ այս անգամ հասարակական գիտակցությունը անպայման
կտա իր ուսյալ զավակին կփայփայե, սա զավեշտություն չէ, սա հռետորականություն չէ, սա իսկական ազգային ողբերգություն է, վտանգված է ազգի կենսաբանական անվտանգությունը. Ոչ չեմ ապրոս. Թե ինչ է ասել Ջիվանին եւ Ստալինը մենք արդեն գիտենք, իսկ ինչ է ասել Մարքսը մենք կխոսենք գովազդային ընդմիջումից հետո. Դուք դիտում եք հեռանկարը, իմ զրուցակիցն է մարքսիստական կուսակցության նախագահ Դավիթ Հակոբյանը. Պարոն Հակոբյան, մենք արդեն ընդհուպ մոտենում ենք 41 ընտրատարածքին. Դրա վերաբերյալ Մարքսը ինչ էր ասում կամ ինչ պիտի ասեր։ Մարքսը ընտրությունների մասին որպես դեմոկրատիայի ինստիտուտ այդպիսի բուրժուական հեղափոխությունների դարաշրջանում այդպիսի իրավունք չի սահմանել մեզ համար։ Բուրժուական դեմոկրատիան եւ սոցիալիստական դեմոկրատիան դրանք տարբեր հասկացություններ են։ Բուրժուական հեղափոխությունների ժամանակ հեգեմոնը բուրժուազիան էր։ Ամեն ինչ այդ դասակարգին իշխանության հասնելու համար, բայց չգիտես ինչու բուրժուական դասակարգի հեղափոխությունը անընդունելի է, բայց սոցիալիստական հեղափոխությունը այսօր անընդունելի է։ Նույնիսկ իրոնիկ այդպես որ արտահայտվում են։ Այսպես թե այնպես մարքսիզմը այսօրվա բուրժուական ընտրական իրավունքի հետ ոչ մի կապ չունի։ Մենք բուրժուական ընտրական իրավունքի պայմաններում ենք ապրում։ Մենք գործունենք երրորդ հանրապետության, բուրժուական հանրապետության հետ իր ամբողջ կրիմինալ սպեկտրով։ Ընտրական իրավունքի մասին, այդ ձեր ասած ընտրական իրավունքի մասին, օրենքում գրված է թե գրված չէ։ Այդ ընտրական իրավունքը ամենահանցագործ ընտրական իրավունքն է, որ պարտադրված է հայ ժողովրդին։ Ես ասել եմ ու ասում եմ, համամասնական ընտրական իրավունքը, որի թմբկահարում են 70 ավազակ խունտական կուսակցություններ, այսպես կոչված, ամենաավազակային, ամենահանցագործ մեծամասնական պիտի լինի։ Համամասնական ընտրական իրավունքը այսօր ամենահանցագործ ընտրական իրավունքն է, որովհետև ասում են ընտրեք գաղափարին, բացարձակապես տեղ չտալով, իսկ ով է այդ գաղափարի առաքյալը։ Ամենամեծ հանցագործությունները կատարվում են գաղափարախոսության տակ, բայց ովքեր են այդ գաղափարախոսությունը պրակտիկայում իրագործող առաքյալները, իսկ այդ առաքյալներին համամասնական ցուցակը գաղտագողի անորոշ անհայտությունից հայտնվում են Օլիմպոսում քաղաքական։ Ես առաջարկել եմ համամասնական ընտրացուցակներով մեծամասնական ընտրակարգով 21-րդ դարի նոր ընտրական իրավունքը, որն է դա։ Ցուցակները կազմում են կուսակցապետերը ըստ այբուբենական, որից հետո նրանք ուղարկում են 131 մեծամասնական ընտրատարածներ, 131 մեծամասնական ընտրատարածներում ովքեր ինչքան քվեներ կբերեն այդ կուսակցության գաղափարախոսության համար, հիերարխիկ վերջնական ցուցակը պարլամենտ մտնելուց առաջ կձևավորի նրանց վերած քվեների քանակով։ Հասկանալ է։ Եվ այսպեսով ամենակարևորը ժողովուրդը կտեսնի ում է ընտրում, ոչ թե վերացական գաղափարին, այլ ում է ընտրում։ Դու դեմ ես գաղափարական պայքարին, դու ասում ես, որ կողմ ես։ Դուք նոր ասացիք։ Խոսքը գնում է գաղափարական պայքարին, բայց ովքեր են այդ գաղափարակրող առաքյալները, ոչ չեմ ապրոս։ Համասնականը լավ է, որ կա։ 41 ցամ պետք է լինի մեծամասնական հակառակ 131 ընտրատարածքներ կամ 120 եւ այստեղ ընտրատարածներում ընտրող ազգաբնակության թիվը եւ քչանում է, արդեն յուրաքանչյուր 10,000-ի ընկնում է Հայաստանում մեկ ընտրող, ամեն մի 40 շրջաններից ամեն շրջանը կտա 3 պատգամավոր, բայց դրանով իսկ մենք կապովենք այսպես կոչած ներկայացական պալատի ֆունկցիան, ներկայացականությունը։ Եվ ամենակարևորը ժողովուրդը ինքը կտեսնի, որ առաքյալը ինչ մակարդակ ինտելեկտուալ ունի։ Առաքյալ ունենք մենք, պարոն Հակոբյան, այդքան առաքյալ չունենք։ Ընդամենը 12-ն էին այն ժամանակ, հիմա կարծես թե պիտի լինեն 120 հոգի, հա։ Առաքյալները քրիստոնեության պրիզմայով չենք նայում, այդ բառը քրիստոնեությունը չէ, որ հորինել է։ Առաքյալ նշանակում է զինվորը այդ գաղափարի։ Եվ խոսքը վերաբերվում է ոչ թե քրիստոնեական առաքյալների սրբերի մասին, այլ խոսքը վերաբերում է այն գաղափարակիրների մասին, որոնք իրենք ցուցադրում են իբր քաղաքական գործիչ, իրականում ոչնչություն են։ Սա է դժբախտությունը, որովհետև ազգային ժողովը դա ազգի ուղեղն է եւ միտքը, նա պորնկատուն չէ, որ ոսկով առնենք, ոչ չի վապրոս։ Եվ ես ասել եմ, այն ընտրազանգվածը, հատկապես այն пассив ընտրազանգվածը, ով իր քաղաքացիական պարտքը չի կատարի պետական մեքենայի ձևավորման գործընթացում
Եվ պրոտեկցիա կամ կոռուպցիա կուղենիշվի, կուղորտվի, եւ չի կատարի քաղաքացական պարտքը, չի մասնակցի ընտրությանը, այդ ընտրազանգվածը նզովյալ լինի հուրհավիտյան սերնդը սերնդը, որովհետեւ նրանք են ամբողջ պետական մեքենայի անառակեցնողը, պետական մեքենայի այլասերողը, սա է խնդիրը, եւ ընտրազանգվածը հատկապես պասիվ, ովքեր չեն մասնակցի, ամենամեծ հանցագործները նրանք են։ Ասացեք ընտրեմ, մարդը չի ուզում գնա ընտրությունների, չի հարգում ոչ մի կուսակցությանը եւ ոչ մի թեկնածու, ինչու եք դուք նրա կամքին բռնանում, ասում գնացեք, թե չէ նզովյալ լինեք։ Բուրժուական լակերները պրոպագանդում են, ինչքան քիչ կգան, այնքան հեշտ կարելի է խեղաթյուրել ընտրության արդյունքները։ Իսկ եթե դուք ուզում եք իշխանագողությունը բացառել, ուրեմն փակեք բոլոր սովանսները։ Մի շարք երկրներում, Հոլանդիայում, Անգլիայում, Գերմանիայում տուգանքներ են մտցարում, կամ քաղաքացիություն չեն տալիս այն մարդկանց, ովքեր չեն կատարում իրենց քաղաքացական պարտքը։ Այնպես որ որքան իրավունք, այնքան էլ պարտավորություն։ Ուրեմն դուրս է գալիս, դուք քաղաքացիներդ ունեք միայն իրավունք, ընտրելու իրավունք, իսկ ունեք նաև չընտրելու իրավունք, հակասական հասկացողություն, խաբեբայություն, որպեսզի բուրժուական դեմոկրատիան կարողանա իր անառակեցնող ազդեցությունը գործել տրաշավի ընթացքին։ Սա է ամբողջ ողբերգությունը, այնպես որ այստեղ Ստալինները ու Լենինները եւ այլ անցյալի սերունդների վերաբերյալ այսօրվա սերունդների պետական հանցագործությունները կարիք չկա։ Եվ մենք լավ տեսնում ենք, ով ով է իրեն ներկայացնում։ Ամեն դեպքում իշխանագողությունը համարում եմ պետական մեծագույն հանցագործություն, որը պետք է խույս տալ։ Այսօր հարկավոր է լուրջ նոր տնտեսական քաղաքականության, այսօր հարկավոր է նոր Դեն Սյաոպին կամ նոր Ֆրանկլին Դելանո Ռուզվելտ։ Վերջապես այս ազգի արգանդը չի չորացել, եւ այս ազգը կարող է երկունք ապրել եւ քաղաքական մարտադաշտ ուղարկել նոր անհատականությունների։ Սա է խնդիրը, դեմոկրատիայի առաջնահերթ խնդիրը սա է։ Այսինքն հարաբուրվել միայն անցյալով, նորը չուղարկել, սա կատարյալ ողբերգություն է։ Այնպես որ պաշտել իշխանավորներին, ես համաձայն եմ։ Միրաբոն բուրժուական հեղափոխության առյուծը, ֆրանսիական բուրժուական հեղափոխության առյուծը ասում էր, իշխանությունը դա ազգի արժանապատվությունն է, հարգել նրան, բայց ընդդիմությունը ազգի հպարտությունն է։ Այս փոխհարաբերությունները մենք պետք է իրանկատմամբ ստանձնենք։ Դուք շատ լավ տիրապետում եք։ Ինչքան էլ մենք փորձենք փախարակել կամ ցածր սանդղակի իջնել վարկաբեկման, PR-ի առումով եւ այլ, ես դրա կողմնակից չեմ։ Պայքար մղեք միայն գաղափարական զենքով։ Դուք շատ լավ տիրապետում եք ռետորական արվեստի եւ որպես խոսք օգտագործում եք նաեւ վիրավորական բառեր։ Ես իմ պորնոկատուն, չգիտեմ, լակե եւ այլն։ Դա մտնում է քաղաքական գործչի կերպարի մեջ, թե չէ։ Պորնոկատուն արտահայտությունը դա իմը չէ, անգլիական բուրժուական հեղափոխության ասպետի Օլիվեր Կրոմվելի խոսքերն են։ Օլիվեր Կրոմվելը սրիկաշեց պարլամենտը կաշառակելության համար։ Կլիմանսոն սրիկաշեց պարլամենտը կաշառակելության համար։ Ազգային ժողովը դա ազգի ուղեղն է, այնտեղ դատարկահաճներին ձեր ասած ռետորիկայով հրապուրվածների տեղը չէ։ Ռետորիկան դատարկահաճություն է, բարեկամս, եթե այն քաղաքական ու տնտեսագիտական բովանդակությունից զուրկ է։ Հակոբյանը դա դատարկ ռետոր չէ։ Կրկնում եմ, իմ ամեն մի խոսքը խտացված տնտեսագիտություն է, այնպես որ ինձ այդ արատավոր դատարկաբան ռետորների շարքը չդասեք։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, շատ հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ մարքսիստական կուսակցության առաջնորդ Դավիթ Հակոբյանը, դուք դիտում եք հեռանկարը, վաղը նորից կհանդիպենք, տեսություն։ www.adgidsfoodkit.de Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքնուբերիքը Եվրոպայում մեծացած և մանրացած գներով։ www.adgidsfoodkit.de